Բարև ձեզ։ Մենք շարունակում ենք աշխատել Scratch միջավայրում եւ այսօր պատրաստելու ենք կրկին շատ հայտնի խաղ, որը կոչվում է Cut the Rope։ Այստեղ խաղի հիմնական նպատակն է կտրել պարանը այնպես, որպեսզի ներքևում գտնվող մեր խաղացողը, ում անվանում են Omnom, կարողանա ուտի կոնֆետը։ Հիմա եկեք անցնենք եւ սկսենք խաղի պատրաստումը։ Նախ եւ առաջ եկեք ներբեռնենք մեր հիմնական կերպարներին, որոնցից է մեր գլխավոր կերպարը խաղացողը, մեր պարանը, մեր կոնֆետը, ինչպես նաև այստեղ աստղ պետք է ավելացնենք, որպեսզի խաղի ընթացքում մենք հավաքենք աստղեր։ Եկեք նաև այստեղ ավելացնենք մեր ետնանկարը, այն պտտացնենք, որպեսզի լինի հորիզոնական դիրքով եւ տարածվի մեր խաղի ամբողջ էկրանով։ Դրանից հետո արդեն կարող ենք անցնել կոդավորման հատվածը։ Եկեք սկսենք մեր հիմնական խաղացողից, ինչպես տեսնում եք, նրա կոստյումները մի քանիս են, այսինքն մենք ունենալու ենք անիմացիաներ։ Բայց մինչ դա եկեք այստեղ ընդհանրապես նշենք, որ երբ դրոշակը սեղմենք, ֆիքսվի նրա կոորդինատները այնտեղ, որտեղ հիմա նրան տեղադրել ենք։ Դրանից հետո անցնենք մեր պարանի կոդավորմանը։ Պարանը, ինչպես մեր խաղերից մեկում էինք մենք պատրաստել, երբ որ մենք շենքեր էինք կառուցում, այն պետք է ճոճվի, իր հետ ճոճելով նաև ներքևում գտնվող կոնֆետը, ուղղակի ավելի քիչ աստիճանով, քան շենքերը կառուցելու խաղի մեջ էր։ Այստեղ կրկին նշում ենք, որ երբ դրոշակը սեղմված է, նախ եւ առաջ ֆիքսի այս պարանի կոորդինատները, որից հետո ուղի նրա ուղղությունը այս 90 աստիճանով։ Դրանից հետո կատարում ենք նույն կոդավորումը, ինչը որ մենք արել էինք մեր շենքերի կառուցման խաղի մեջ։ Այսինքն նշում ենք նախ forever բլոկը, որից հետո տեղադրում ենք repeat բլոկը եւ նշում ենք, որ 5 անգամ նա պտտվի 5 աստիճանով դեպի աջ, որից հետո ձախ եւ այդպես շարունակ։ Այստեղ repeat-ի ներսում տեղադրում ենք turn բլոկը, ինչպես նաև սպասել բլոկը, բայց սպասելը տալիս ենք շատ կարճ 0.05 վայրկյան։ Դրանից հետո նույնը տեղադրում ենք, ուղղակի փոխում ենք ձախ ուղղությամբ արդեն, որից հետո կրկին ձախ եւ արդեն աջ։ Եվ եկեք չմոռանանք այստեղ փոխել նրա կենտրոնը, որպեսզի նա կենտրոնը ֆիքսի եւ այդտեղից պտտվի։ Հիմա եթե փորձարկում ենք, տեսնում ենք, որ ճիշտ է պտտվում, մեզ միայն մնում է մեր պարանը բարձրացնել մի քիչ վերև եւ իհարկե պետք է փոփոխենք նրա կոորդինատները, քանի որ մեր պարանին մենք բարձրացեցինք վերև։ Հիմա կարող ենք անցնել մեր կոնֆետի կոդավորման մեջ, այստեղ պետք է նշենք, որպեսզի այն հետևի մեր պարանին։ Դրա համար տեղադրում ենք եւ դրոշակը սեղմված է, նախ նրա ուղղությունը նույնպես 90 պետք է լինի սկզբից, որից հետո ֆիքսում ենք նրա կոորդինատները, միայն այստեղ y կոորդինատը նշում ենք, որ պետք է լինի նույն կոորդինատը, ինչը որ մեր պարանը ունի։ Այդ պատճառով sensing բաժնից վերցնում ենք ահա այս բլոկը, այստեղ ընտրում ենք պարան տարբերակը, որից հետո ընտրում ենք y position տարբերակը։ Եվ դրանից հետո տեղադրում ենք forever բլոկը, forever-ի ներսում տեղադրում ենք point in direction, քանի որ մեր կոնֆետի ուղղությունը նույնպես պետք է փոփոխվի։ Եվ կրկին նույն կերպ տեղադրում ենք ահա այս բլոկը, այստեղ ընդամենը y position-ի փոխարեն արդեն ընտրում ենք direction տարբերակը։ Եվ իհարկե մեր կոնֆետը տեսնում ենք փորձարկման ժամանակ, որ այն վերևում է, մենք նրա կենտրոնը նույնպես պետք է փոխենք, բայց եկեք մինչ դա մեր կոնֆետի չափերը փոքրացնենք, քանի որ եթե ես հիմա նրան իջեցնեմ ներքև, նա չի իջնի հենց պարանի ամենածայրը, դրա համար փոքրացնում եմ նրան եւ հիմա եթե փորձեմ իջացնել, տեսնում ենք, որ դիրքը փոխվում է։ Հիմա արդեն անցնենք այն հատվածը, թե ինչպես ենք մենք կտրելու այս պարանը, որպեսզի հետո կոնֆետը ընկնի։ Եկեք այստեղ նկարենք մեկ նոր սպրայթ, որը որ իրենից կներկայացնի փոքրիկ կապույտ շրջանակ, իհարկե գույնը դուք կարող եք ընտրել ձեր ուզած գույնով, նրա օգնությամբ մենք կտրելու ենք պարանը։ Որից հետո անցնենք նրա կոդավորման մեջ, այստեղ մեզ անհրաժեշտ է լինելու pen բլոկը։ Իհարկե հետո մենք այս շրջանակը կճնջենք, բայց գույնը նախնական ֆիքսելու համար մեզ անհրաժեշտ կլինի pen բլոկը։ Եվ այստեղ նշում ենք, որ երբ դրոշակը սեղմված է, նախ եւ առաջ ֆիքսենք մեր փենի գույնը։ Այն լինելու է այս նույն կապույտ երանգով, դրանից հետո պետք է ֆիքսենք նրա չափերը, դրա համար տեղադրում ենք set pen size բլոկը։ Այստեղ կարող եք նշել 5 կամ եթե կուզեք ավելի մեծ, կարող եք ավելի մեծ թիվ նշել։ Որից հետո տեղադրում ենք forever բլոկը, նրա ներսում նշում pen down եւ տալիս սպասել 0.2 վայրկյան։ Եվ քանի որ այն պետք է մեր մկնիկի ուղղությամբ շարժվի, դրա համար այստեղ զուգահեռ տեղադրենք եւս մեկ դրոշակը սեղմված է բլոկ, նրա ներսում տեղադրենք forever բլոկը կրկին եւ նշենք, որպեսզի հետևի մեր մկնիկին։
Եվ եթե հիմա փորձարկենք, տեսնում ենք, որ երբ ես մկնիկը շարժում եմ, այն ներկվում է կապույտ գույնով, միայն այստեղ կարող ենք մեր հիմնական շրջանակը ջնջել արդեն, ու քանի որ ես չեմ ուզում, որպեսզի այս կապույտ երանգները նախորդ մնան, ներկացները, դրա համար այստեղ սպասել բլոկից հետո տեղադրենք erase all բլոկը։ Եվ հիմա փորձարկում ենք, տեսնում ենք, որ ստացվեց, այն արդեն շատ նման է լինում մեր Fruit Ninja խաղին, որտեղ որ մենք կտրում էինք մրգեր։ Եվ սրա օգնությամբ կտրելու ենք մեր պարանը։ Երբ որ այն կտրվում է, նա պետք է իհարկե ուղարկի հաղորդագրություն, բայց մինչ դա եկեք նախ ստուգենք երբ է պարանը կպնում մեր այս փենին։ Դրա համար տեղադրում ենք պարանի ներսում երկդրոշակը սեղմված է բլոկը, որից հետո forever բլոկը եւ ստուգում ենք, որ եթե այն կպնում է մեր կապույտ երանգին, քանի որ մեր սպրայթը փաստացի չկա, այնտեղ ոչինչ չկա, միայն մեր փենն է լինելու, դրա համար գույնով ենք նշում, որ երբ կպնում է այն կապույտ գույնին, այդ ժամանակ թող ուղարկի հաղորդագրություն, որ արդեն կտրվել է, կարող ենք հաղորդագրությունը անվանել cut, եւ դանդաղ անհետանա, դրա համար այստեղ նրանից հետո տեղադրենք repeat բլոկը, ներսում նշենք 5, օրինակ, եւ այստեղ տանք, որպեսզի նրա ghost effect-ը, այսինքն նրա թափանցելիությունը գնալով պակասի, մեր դեպքում իհարկե պետք է ավելանա, որպեսզի նա թափանցիկ դառնա։ Դրա համար այստեղ նշում ենք դրական արժեք եւ ամենասկզբում չենք մոռանում այդ ghost effect-ը տալ 0։ Իսկ այստեղ hide բլոկը պետք է լիներ repeat-ի ներքևում, այլ ոչ թե if-ի։ Եթե հիմա փորձարկենք, տեսնում ենք, երբ որ ես մկնիկով պարանը կպնում եմ, այն անհետանում է։ Արդեն անցնենք մեր հիմնական խաղացողին, այստեղ ավելացնենք այն, որ ամենասկզբից նա պետք է ունենա հիմնական կոստյում եւ հետո կառավարենք նրա կոստյումները։ Նա անդադար պետք է ստուգի, որ եթե նրա հեռավորությունը մեր կոնֆետից արդեն փոքր է, օրինակ 80-ից, իհարկե այս արժեքը մենք քիչ հետո կփոփոխենք, նա պետք է բացի իր բերանը, ինչպես օրիգինալ խաղում է։ Դրա համար այստեղ տեղադրում ենք switch costume բլոկը եւ նշում կոստյումի այդ տարբերակը։ Եվ այստեղ կոնֆետի մեջ վերադառնանք ու նշենք, որ երբ պարանը կտրվում է, այդ ժամանակ մեր կոնֆետը պետք է իջնի ներքև։ Քանի որ մենք կոդավորման մեջ նշել ենք, որ նա անverջ հետևի մեր պարանին, հիմա այստեղ ինչպես ենք այդ մասը կոդավորելու, նշում ենք, որ երբ ստանում ենք cut հաղորդագրությունը, նա անդադար մինչև պատին կպնելը տեղադրենք or բլոկը, նրա մի կողմում touching edge, իսկ մյուս կողմում touching մեր on mon-ին, մեր sprite-ին, եւ այստեղ նշում ենք, որպեսզի նրա y կոորդինատը փոխվի մինուս օրինակ 5 արժեքով։ Բայց քանի որ զուգահեռ նաև հետևում է մեր պարանին, մենք պետք է դադարեցնենք կոդավորման այդ հատվածը։ Դրա համար control բաժնից վերցնում ենք stop all բլոկը եւ այստեղ all-ի փոխարեն ընտրում ենք այս տարբերակը other scripts in sprite, այսինքն բացի այս բլոկից մնացած բոլոր բլոկերը թող դադարեցնեն իրենց աշխատանքը։ Եվ եթե հիմա փորձարկում ենք, տեսնում ենք, որ մեր կոնֆետը ընկավ ներքև եւ նրա ուղղությունը չի փոփոխվում։ Հիմա վերադառնանք մեր հիմնական կերպարին, մենք այստեղ նկատեցինք, որ կոնֆետը երբ որ մոտեցավ նրան, նա իր կոստյումը չփոխեց, նշանակում է մենք այստեղ հեռավորությունը միգուցե սխալ ենք նշել։ Եկեք փորձենք հասկանալ, թե որքան է հեռավորությունը կոնֆետի եւ մեր կերպարի միջև, դրա համար այստեղ տեղադրենք say բլոկը եւ նրա ներսում նույնպես տեղադրենք այս distance բլոկը ու հիմա սեղմենք դրոշակը ու տեսնենք ինչ է ասում մեր sprite-ը։ Տեսնում ենք, որ նրա ու կոնֆետի հեռավորության ամենափոքր արժեքը 100-ին մոտ թիվ է, նշանակում է մենք 80 արժեքը սխալ ենք նշել, այստեղ կարող ենք 80-ի փոխարեն նշել օրինակ 120 կամ 150, դուք դա կարող եք նույնպես ընտրել ինքներդ, թե որքան հեռավորությունից սկսած եք ուզում մեր խաղացողը բացի իր բերանը։ Հիմա տեսնում ենք արդեն, որ աշխատում է։ Հիմա արդեն վերադառնանք մեր կոնֆետի մեջ, այստեղ փոփոխություն կատարենք cut հաղորդագրությունը ստանալու կոդավորման մեջ։ Այստեղ հանենք մնացած հատվածը, թողնենք միայն պատին կպնելը, քանի որ երբ որ այն կպնում է մեր կերպարին, այդտեղ մի քիչ պետք է կոդավորումը փոխենք։ Նախ նշենք, որ ոչ թե մեր կերպարին, այլ նրա այս բերանի հատվածին, ֆիքսենք նրա բերանի գույնը, օրինակ կարմիր այս գույնը, դրանից հետո նշենք, թե ինչ տեղի ունենա այդ ժամանակ, նա պետք է ուղարկի նոր հաղորդագրություն it, որպեսզի այդ ժամանակ մեր կերպարը ցուցադրի անիմացիա, թե ինչպես է նա ուտում այդ կոնֆետը, իսկ արդեն քանի որ կպնում է նա պատին, այդ ժամանակ նշանակում է, որ մենք բաց ենք թողել կոնֆետը, հետևաբար նա այդ ժամանակ ուղարկի հաղորդագրություն, օրինակ miss, քանի որ բաց ենք թողել մենք կոնֆետը։
Վերադառնանք մեր խաղացողի մեջ, կերպարի մեջ ու այստեղ նշենք, որ երբ որ նա ստանում է իր հաղորդագրությունը, պետք է միանա համապատասխան անիմացիան։ Վերադառնանք նրա կոստյումների մեջ, այստեղ տեսնում ենք, որ մենք ունենք նրա բերանի շարժման կոստյումներ մինչև 9-րդ կոստյումը։ Հետևաբար ես պետք է նշեմ, որպեսզի նրա կոստյումները փոփոխվեն 9 անգամ, այսինքն 10-րդը արդեն չի համապատասխանում մեր անիմացիային։ Այստեղ անպայման ֆիքսում ենք առաջին կոստյումը եւ դրանից հետո նշում ենք, որպեսզի նա 9 անգամ փոխի հաջորդ կոստյում։ Տեղադրում ենք next costume բլոկը։ Մեզ անհրաժեշտ է ավելացնել դադար, դրա համար տեղադրում ենք նաեւ wait բլոկը։ Եվ չմոռանանք նշել, որպեսզի կոնֆետը այդ ժամանակ անհետանա, թե պատին կպնելիս, թե մեր կերպարին կպնելիս։ Հիմա եթե փորձարկենք, տեսնում ենք, որ այն ուտում է, բայց շատ արագ։ Նաև այստեղ 9 քանակը պակասեցնենք 8, քանի որ 9-րդ անգամը համընկնում է մեր 10-րդ կոստյումի հետ։ Այդ պատճառով այստեղ քանակը նշենք 8, բայց այստեղ նույնպես պետք է ավելացնենք, որ բացի կոդի այս հատվածից մնացած բոլոր բլոկերը դադարեցնեն իրենց աշխատանքը։ Դրա համար կրկին տեղադրում ենք stop բլոկը, եւ եթե հիմա փորձարկենք, տեսնում ենք, որ ամեն ինչ ավելի լավ է աշխատում։ Բացի դա, եթե ձեզ համար օրինակ կարճ է այս ուտելու անիմացիայի հատվածը, կարող ենք այս ամբողջ կոդավորումը տեղադրել եւս մեկ repeat բլոկի մեջ ու այնտեղ նշել մեկ այլ քանակ։ Օրինակ նշել 2, որպեսզի նա 2 անգամ կատարի այս գործողությունը կամ 3, որպեսզի 3 անգամ կատարի։ Եվ դրանից հետո արդեն ամենավերջում, այս repeat-ի վերջում տեղադրում ենք հաղորդագրություն ուղարկելու բլոկը ու նշում ենք UV-ին, քանի որ եթե մենք վերցրեցինք կոնֆետը, նշանակում է մենք հաղթեցինք։ Հիմա արդեն կարող ենք անցնել մեր աստղերին, այստեղ մենք ունենալու ենք 3 աստղ, որոնք տեղադրված են լինելու իրար տակ, եւ ընկնելու ժամանակ կոնֆետի օգնությամբ պետք է մենք հավաքենք այդ աստղերը։ Դրա համար այստեղ աստղի կոդավորման մեջ նշում ենք, որ երբ դրոշակը սեղմված է, նա հայտնվի, որից հետո կրկին ֆիքսում ենք նրա սկզբնական կոորդինատը, որտեղից նա պետք է սկսի կլոնավորվել, եւ դրանից հետո տեղադրենք repeat բլոկը, քանի որ մեզ 3 հատ կլոն է անհրաժեշտ, այստեղ տեղադրենք repeat-ը եւ նշենք 3։ Այս բլոկից հետո մեզ անհրաժեշտ է, որպեսզի նա ստեղծի կլոններ, դրա համար տեղադրենք create clone of myself։ Իսկ երբ որ նա իր աշխատանքը սկսում է որպես կլոն, նախ այստեղ սխալվել եմ, պետք է դրոշակը սեղմելիս նա անհետանա, իսկ կլոնը ստեղծելիս նա հայտնվի, դրա համար այստեղ տեղադրենք show բլոկը եւ տեղադրենք նաեւ մեր change y բլոկը, որպեսզի նա իրար տակ ստեղծի այդ բոլոր կլոնները։ Ու y-ի մեջ նշում ենք իհարկե մինուսով արժեք, որպեսզի իրար ներքև լինեն մեր աստղերը, դրա համար նշենք օրինակ -40, որից հետո մենք արդեն երբ որ նա իր աշխատանքը սկսում է որպես կլոն, մենք պետք է ստուգենք արդյոք աստղերը կպել են մեր կոնֆետին, թե ոչ։ Դրա համար եկեք ստեղծենք մեր մեկ փոփոխական, որը կանվանենք stars, ի սկզբանե այդ փոփոխականի արժեքը կլինի 0, իսկ հիմա տեղադրենք այստեղ forever-ի ներսում if բլոկը եւ ստուգենք արդյոք այն կպել է մեր կոնֆետին, թե ոչ, եթե այո, այդ ժամանակ պետք է փոփոխականի արժեքը ավելանա 1-ով եւ ջնջվի այդ կլոնը։ Դրա համար տեղադրում ենք change variable եւ այստեղ delete this clone բլոկը։ Եկեք հիմա փորձարկենք այսքան հատվածը, տեսնում ենք, որ ամեն ինչ աշխատում է եւ ավելանում է նաեւ մեր աստղերի քանակը։ Հիմա արդեն ժամանակն է պատրաստելու մեր մյուս սպրայթը, որ անհրաժեշտ է լինելու տեքստերի համար։ Այստեղ կգրենք 2 տեքստ, հաղթելու եւ պարտվելու։ Իրականում իսկական խաղում կան տարբեր մակարդակներ, հետեւաբար այստեղ ոչ թե մենք միանգամից հաղթում կամ պարտվում ենք, այլ անցնում ենք հաջորդ մակարդակ, բայց այս պահին մենք պատրաստել ենք խաղի միայն մեկ մակարդակը։ Եվ տեքստերը գրելուց հետո եկեք կոդավորման հատվածում նշենք, որ երբ դրոշակը սեղմված է, իհարկե այս սպրայթը չպետք է երևա, իսկ երբ որ ստանում է UI-ին հաղորդագրությունը, պետք է երևա առաջի կոստյումը եւ դադարի ամբողջ խաղը, իսկ երբ որ ստանում եմ miss հաղորդագրությունը, այդ ժամանակ կրկին պետք է փոխի նա իր կոստյումը միայն այս անգամ երկրորդ կոստյումը ու դադարի ամբողջ խաղը։ Եվ չմոռանանք մեր հիմնական խաղացողի կերպարի մեջ ավելացնել, որ miss հաղորդագրությունը ստանալիս նա փոխի իր կոստյումը տխուր կոստյումի եւ եկեք հիմա արդեն վերջնական փորձարկենք մեր այս խաղը։ Հիմա կրկին երբ որ կտրում ենք մեր պարանը, մեր կոնֆետը ընկնում է եւ մեր հիմնական խաղացողը ուտում է այդ կոնֆետը։ Իսկ եթե հիմա ես բաց թողնեմ, այնպես կտրեմ, որպեսզի նա չկպնի իմ խաղացողին, տեսնում ենք, որ գրվեց game over եւ մեր խաղացողը արդեն տխուր տեսք ունի։ Այսքանն էր այսօրվա տեսադասի համար, շնորհակալություն։